Avre Armeni. Ես ինքս եմ գնում, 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 ես ինքս եմ գնում,
ki. Ne bileyim? Bu ne arıza geldi? Tam reklamı var. Konya seni lavuk buraya. Bir ben arzana ne dedi? Kurem, karakatan uçamız bağbeli lavuk kule. Et yerdiri, çoğunlar karakatçılır. Yesen boruşu, sahana tutuyla boruşu. Sahana tutuyla, çakacaz karakatçı lavuk kule. Bağbeli karakatan uçam. Havak ve karakatan kamberu. Kaysen boruşunlar, binanet tutuyları. Kam kapı tutuyları. İma reklamı bağımek ve dükkan bağbosa. Tez gülen. Yeses hakadarsetsi, ima dük hakadarsetsi. Իհարկե բոլորը իրավունքում են քաղաքականությամբ զբաղվել, բայց այն քաղաքական գործիչները լինում Իտանի երկրին, ովքեոր փորձ են ունենում, ովքեոր միջազգային փորձ են ունենում, ովքեոր տարածաշրջանային երկրների հնարավորությունների քաղաքական դիմակայության և տնտեսական հնարավորությունների դիտելիքներ են ունենում. Հիմա գիտեք ինչ չէ, ես դեմ չեմ, միգուցե դուք ինչ-որ մի մասնագետ եք ինչ-որ միուղությամբ, բայց երբ որ խոսքը գնում է Հայաստանի Հանրապետության անվտանգության մասին, նրա քաղաքական համակարգի մասին, նրա դիվանագիտական հարաբերությունների մասին, ես կնել եք, բայց ես ձեզ չեմ վստահում և ձեր նման շատերին չեմ վստահում, և ես ուզում եմ Հայաստանի Հանրապետությունը բոլորի հետ ունենա բարձրացական հարաբերություններ, Հայաստանը անվտանգ լինի, տնտեսությունը զարգացնի, և տիկինները ինչպես վրացի տեսություն է, որ թե քաղաքական գործիչ, աշխատավարձ ստանա այն հեկտակերպամունքներից, որը որ կապահովեն տնտեսական գործիչները։ Այսինքն ես ինչպես շնորհակալ եմ, դու կարող ես պատասխանել։ Եթե խոսում ենք բանավեճի մասին, ես եթե տիկիններ Դուք ասել եք, ես միտքը արտահայտել եմ, ես ոչ մի ցանկ չունեմ ձեզ հետ։ Բայց քաղաքական գործիչ չեք։ Քաղաքական գործիչ եմ, ուրեմն ինչ ասես պետք է անեմ այդպես։ Քաղաքական գործիչ Քաղաքացին կարող է ասի ինչ ասի այդպես։ Ես ուզում եմ պատասխանների։ Էլի ունենք, լիքը հարց ունենք։ Պարոն Սուքասյան, պարոն Սուքասյան։ Երրորդ անձի տվեք։ Պարոն Սուքասյան։ Պարոն Սուքասյան, մի հարց կարելի է, հա՞։ Քաղաքական քայլեր են, 6 ժամակ խոսում են, ապրեք, լավ եք անում, հենց սա այն ազատությունն է, որը որ մենք ուզել ենք, որ դուք ազատ խոսեք, արտահայտեք, մենք միշտ ազատ խոսել արտահայտել ենք, դուք ճիշտ եք խոսում, հա՞, ես դա պատասխանում եմ, կապույտ եք նախ, Իրոքը դու գործ ունեք, ես կմարի, դու դենց կոմ եք եք, արդեն համահանում եք, հելոք մնացեք, դուսեք դածեն գործ ունեք, ուրեմն իկոր պաշինյանը դուք եք, դուք եք, դուք եք, համարջանը դուք եք, Ձեր ամբողջ շրջապատող հենց ձևով։ Դուք եք հայտարարել։ Դուք եք տեսել բոլորին հայտնի Խաչատուր Սուքյասյանը։ Ես ինչ եմ հայտարել ձեզ, ես ձեզ ինչ եմ հայտարել։ Ասացիք, որ Արցախը Ադրբեջան հայտարարողը դավաճան։ Ես ձեզ բանեմ ասում։ Այո, նկարվել եմ։
Ես ասել եմ, ես ասեցի Արցախադրբեջան Նիկոլ Փաշինյանը։ Դուք եք դավաճանել։ Ես էլ ասեցի Արցախադրբեջան Նիկոլ Փաշինյանը։ Ես ես ասել եմ, դուք եք։ Ասեցի դավաճանել։ Ես էլ նկարվել եմ։ Ասեցի դա դավաճանել։ Մենք ես էլ խոսեմ, բավական է։ Եթե խոսում եք, խոսեք։ Եթե ուզում եք խոսել, մնացեք խոսեք։ Եկեք խոսենք։ Եթե բանավիճում եք, եկեք բանավիճում։ Բանը ոչ թե ասեն գնացի։ Altyazı M.K.